Մայիսի 13-ին կառավարության շենքի դիմաց ազատամարտիկների բողոքի ակցիայի ժամանակ ակցիային մասնակից ազատամարտիկներից մեկը բողոքում էր Կոտայքի մարզպետ Կովալենկո Շահգալդյանի վերաբերմունքից։ Շահգալդյանը հատուկ գրփիչ է, նա մենակ իր բիզնեսներ է զարգացնում։ Երեկ Աբովյան քաղաքում Սուրբ Հովհաննես եկեղեցու բացման արարողությանը մասնակցում էր նաև Կովալենկո Շահգալդյանը, ումից մենք փորձեցինք ճշտել, թե ինչու են իր մարզի ազատամարտիկները դժգոհ իրենից։ Ազատամարտիկները ձեզանից Ես ոչ մի հարցի չեմ պատասխանել։ Էս սուրբ օրը տենց հարցեր մի տվեք։ Ազատամարտիկները չեն կարող ինձ բողոքել։ Երեկ բողոքում են, ասում են, որ դուք, պարոն Շահգալդյան, Դուք ոնց եք։ Առողջություն։ Այսօր տոնակատարությունն է, տոնա։ Չեք անդրադառնալու ազատամարտիկների։ Հուսանք հաջորդ ոչ սուրբ օրերին Կովալենկո Շահգալդյանը ուշադրություն կդարձնի իր մարզի ազատամարտիկների խնդիրներին։ Բորիս Թամոյան, Արման Գրիգորյան, Սլաքե։